Մենք մեր զրույցը շարունակում ենք Բարգավաճ Հայաստան կուսակցության պատգամավորության թեկնածու Արման Աբովյանի հետ։ Այսօր արդեն տեղեկություններ հրապարակվեցին, որ 50-ից ավելի հասցեներում են խուզարկություններ իրականացնում։ Փաստորեն այդ թիվ 1 հոգեխանգարմունքի մեջ ընկած անձնավորության մոտ ուղեղի մթագնումները շարունակվում են։ Ինչ է փնտրում, ինչ է ուզում գտնել և ինչ նպատակ են հետապնդում այս խուզարկությունները։ Ոչ մի բան էլ չի փնտրում, ինքը շատ լավ գիտի, որ եթե, սենց ասենք, հա, ժողովրդի քվեի վրա միայն հույսը դնի, իսկ ինքը տարբերակ չունի, հա, այլ տարբերակ չունի, որովհետև ցավոք, այն իրավիճակը, որի մեջ մենք հայտնվել ենք, հա, այն տեռորը, որին մենք ենթարկվում ենք բոլորս, մենք, ես նկատի ունեմ նույնիսկ այն մարդկանց, ում առայժմ բերման չեն ենթարկել, հա, որովհետև տեղեկատվական տեռորն էլ ա տեռոր, էլի, մարդիկ գժվեցրել ա սաղին։ Բայց ինքը շատ լավ հասկանում ա, որ ինքը իրականում շանս չունի։ Ինքը պիտի ջարդի, պիտի փշրի, պարզապես գիտեք, ստեղ խնդիրը ինչումն ա։ Խնդիրը նրանումն ա, որ սրանք, քանզի իրականում զուրկ են խորքային ինտելեկտուալ, հա, վերլուծությունից, իրականում զուրկ են։ Ну, դա այդպես ա, ինչ-որ վիրավորանք չի, բան չի, մարդ կարա լինի ինտելեկտուալ, բայց վերլուծական, հա, ինտելեկտուալ ներուժ չունենա, իրանք չեն հասկանում, որ իրանք կռիվը, խնդիրը ընդդիմությունը չի։ Տեսեք, տարօրինակ բան եմ ասում։ Խնդիրը Կարապետյանը չի, Քոչարյանը չի, Ծառուկյանը չի, հա։ Խնդիրը ժողովուրդն ա, թե խնդիրը հենց ինքը, ես ասեմ, խնդիրը իրանք չեն։ Իրանք ամեն մեկը իր մասով, չէ, ժողովրդի իղձերը, չգիտեմ, երազանքները, կարծիքները արտացոլող մարդիկ են։ Խնդիրը ինքն ա, ինքը չի հասկանում, չէ, ինքը հրաժարվում ա հասկանում, որ խնդիրը, իրա խնդիրը ինքն ա։ Սա քաղաքագիտական առումով կոչվում ա, միջայլոց Բրոնսի մոտ էի կարդացել, քաղաքագիտական շիզոֆրենիա։ Երբ որ գանգուղեղի աջ մասը կռիվ ա տալի գանգուղեղի ձախ մասի հետ, ընդ որում, դե գիտեք, այս կոռեկտության սահմաններում, բայց այնուամենայնիվ, երբ որ ասում ա, հայրենիքը լավ, ոչ թե լավ չէ, այլ հայրենիքը միայն այդ գծված սահմաններն ա, ու հայրենիքը պետք է ընկալվի միայն պետության, հա, համատեքստում։ Դա իրականում ոնց որ աջ կողմը գանգուղի կռիվ անի ձախի հետ, կամ մի կողմից ասում ա, դուք բոլորդ, բան, սենց, Արցախը ես չեմ հանձնե, նախկիններն են հանձնե, չգիտեմ ինչ, Արցախը մենք, Ռուսաստանը ճանաչեց, դրա համար ես ճանաչեցի։ Վախենում են Արցախ բառից։ Հա, բայց մենք ասում ենք, Արցախը, բան, մեկ էլ մի կողմից շուռ ա գալի, ասում ա, բայց շատ լավ ա, որ տիպը Արցախը գնաց, որովհետև, մենք բացեցինք Հայաստանի պայծառ ազատագրվեցինք։ Ժորժ ջան, դա իրականում, գիտեք ինչի նման ա, ոնց որ մարդու գանգուղեղը հեռացնես ու ասես, երջանկացրել եմ մարդուն, որովհետև ինքը էլ տխրելու ունակությունից զրկվեց, ինքը տենց վախենալու ունակությունից զրկվեց, բայց գանգուղեղը հանել ես։ Դառել ա բույս։ Տեսեք, այս մարդիկ գտել են իրենց, և սա փաստ ա, գտել են իրենց անվտանգային, անձնական անվտանգային շրջանակը, որոշել են ավելի ճիշտ, թուրք-ադրբեջանական տանդեմի պարագայում։ Հիմա դա ի սկզբանե էր, տենց կոպիտ ասած, սրանք ուղարկած չէ, ղրկած էին, թե, տեսեք, հատուկ ասացի ուղարկած չէ, ղրկած, հա։ Թե ընթացքում, թե սրանք, հա, ընթացքում տենց կամաց-կամաց հարցուփորձ անելով ընկան այդ օրը։ Ստեղ խնդիրը հետևյալն է, տեսեք, կառավարել հասարակությունը հնարավոր է երկու միջոցով։ Մեկը, երբ որ դու հասարակությանը այնքան ես նվազագույնը հարգում, հա, որ բոլոր քո թերությունները, իշխանության մասին ա խոսքը գնում, այնուամենայնիվ դու մարդկանց տալիս ես ամեն մեկին ընտրության իրավունք, ոչ թե ընտրությունների ժամանակ ընտրության իրավունք, այլ առհասարակ ընտրության իրավունք, ինքը ով լինի, ինչ լինի և այլն։ Եվ երկրորդը, երբ որ դու զրկում ես իսպառ մարդուն այդ ամեն ինչից։ Բռնապետություն կամ պայմանական, հա, դեմոկրատիա, կիսատ պռատ չի լինում, բայց քանի որ, ինչպես ասացի, սրանց ինտելեկտուալ վերլուծական միտքը, միտք չկա, սրանք մի համակարգ են փորձում ձևավորել, որտեղ հասարակությանը փորձում են համոզել, որ աննասուն լինելը դա լավ է, որ եթե մարդ աննասուն է, ըստ էության դա են, չէ՞, մեզ ասում, մեզ ասում են եղիր աննասուն։ Կեր, խմի, ուրախաց։ Կեր, չէ, լափի, խմի, հա, ներողություն, չգիտեմ, խառախուռա կենակցի, ով ում հետ ոնց ինչ, այդ Մասիս սար, այդ Արցախ, հայրենիք, հայություն եւ այլն, այդ սա քեզ խանգարում է, այսինքն քեզ խանգարում է այդ ամենը։ Դրա հետ մեկտեղ ասում են հետեւյալը, որ դու պետքա բան անես, անպայման պետքա ինքդ քեզ ազգային կաստրացիայի ենթարկես։ Ազգային կաստրացիա, ստերջացման։ Հա, ազգային ստերջացման, որովհետև պարզվում է, պրոբլեմը ինքը դա է ասում, քո մեջ է, ինքը ասում է ժողովուրդ, քո մեջ է, դու վատ ես ապրում, որովհետև օրինակ, չգիտեմ, սիրում ես, հա, ցեղասպանություն ես հիշում, տխրում ես։ Թոկ էր մեր վզին, դրա համար մենք վատ էինք ապրում։ Ցեղասպանությունից վաղը անխուսափելի ասվելու է Սյունիքն էր թոկ։ Ասելու է, ասելու է Երևանն էր թոկ։ Արդեն սկսել են տենց մանրից տաքացնել հասարակության կարծիքները, դե սովետի ժամանակ ադրբեջանցու հետ ապրում էին։ Կամ Օսմանյան կայսրությունում հայերը ապրում էին։ Ես բանավեճի, ես դրանց հետ մի հատ բանավեճի էի մասնակցում, դե տուպերձյա են, էլի, սես մի հատ լավ բառ կա։ Հետո օգնեց այդ բանավեճից հետո, թե չի փրկել։ Չէ, ուրեմն սենց մի բան կար, արա հետս փրփուրը բերանը, 15 թվականին մենք պետք է հասկանանք ինչ ա եղել, բան ասում են ոնց որ մեկը մտնի տուն, տնեցիկից սպանի, բռնաբարի, մորթի, դու հետո նստես, ասես, մի հատ հասկանամ, խի ա մտե ինքը իմ տուն։ Արա դու քո ապուշ չեք։ Ես այդ ինչ էի արել։ Երկրորդը, 15 թիվ, 15 թիվ, ասում եմ, տես, 15 թիվ առաջի համաշխարհային, որպես օրինակ եմ ասում, համաշխարհային, առաջին համաշխարհային պատերազմն ա, հայը ընկավ ռուսի, թուրքի, ֆրանսիացու, անգլիացու արանքը, դրա համար թուրքը ճարահատված, այդ խեղճ թուրքը ճար չուներ, որ պիտի մեզ կոտորեր, ինքը ճարահատված էր։ Ասում եմ, լսեք, ասում եմ, ձեզ մի հատ գաղտնիք եմ բացում, ասի, բոլոր հայերը գիտեն, բացի ձեզանից, ասի։ Տեսեք, հայերի կոտորածը չի սկսել 1915 թվականին, 1915 թվականից մինչև 1921 թվական ընդཐུպ պիկն էր։ Հայերի կոտորածը սկսել է, եթե ցանկանում եք, հայ, սենց ասենք, պաշտոնապես 1897 թվականին։ Համիդյան ջարդերը։ Ապրես, երբ որ Համիդյան ջարդերի ժամանակ կոնցեպտ առաջ եկավ, որը իմիջիալոց բերեց սրանց սիրած Եվրոպան։ Հունգարացիները, թուրք չկար, օսմանցի էին, չէ, թուրքական ազգի ձևավորում։ Կոնցեպտը իր մեջ ներառում էր հետևյալը, որ պետք է այն ժողովուրդները եւ ազգերը, որոնց հողերի վրա տնավորվել են քոչվոր վիժվածքածին ցեղերը, իրանք պետք է վերանան, ոչ թե ասիմիլացվեն, որովհետեւ թուրքերի պես ասիմիլացնող ոչ մի հասարակություն չկա։ Իրականում հիմա հիմիկվա թուրքերը, իրենք ովքեր են, իրենք ըստ էության 800 տարվա ժամանակ այդ գենետիկ սելեկցիայի ընթացքում, չէ, ձևավորված ինչ-որ մի տենց Հիմա տեստեր են անում, որ դե թուրքական գեն չկա մեջ, աշխարհի միակ երկիրն ա Թուրքիան, որտեղ արգելված ա օրենքով թեստ անելը, գիտես, խի թեստ են անում, տենում են հույն ա, հայ ա, հրեա ա, բուլղարացի ա, սերբ ա։ Թուրք չկա, էլի։ Հիմա, բայց վերադառնալով այդ ամենին, ասում եմ, տեսեք, 1897 թվական սկսեցին բուլղարացիներից եւ հույներից, կոտորեցին 2 միլիոն, մինչեւ 1905-7 թվական 2 միլիոն հույն էր կոտորվել, Սմիրնայի կոտորածը։ Ձեռի հետ 300,000 հայ, ձեռի հետ։ Ես կրկնում եմ սրանց խոսքերը, որովհետեւ չեմ ուզում հիմա անուններ հնչեցնեմ, ինձ որ առաջի անգամ ասացին ձեռի հետ, ոնց ինֆարկտ էի ես ստանում։ Ասում եմ, դու հասկանում ես մարդկանց մասին ես խոսում։ Դե լավ, էսի տենց իմ էմոցիաներն ա։ Հետո գալիս է 1905-7 թիվ։ Շուշիի ջարդերը առաջին երբ էին։ 1905 թվականին հերթով ամեն անգամ կոտորելով, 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 կոտորելով։ Ու մեկ էլ գալիս է ինչ-որ մի պահ, որ 88 թվականին մենք Բոլորս ելնում ենք ասում ենք՝ ախպեր, հերիք ա մեզ մորթեն։ Մենք չենք, որ Ժորժ ջան, մենք չենք գնացել իրանց տուն, հասկացեք։ Մենք չենք գնացել կոտորած արել, մենք չենք հողերը զավթել։ 100 տարվա ընթացքում դա ակնթարթից ավելի քիչ է պատմական առումով։ Հայաստանի, մեր հայրենիքի 92-94%-ը չկա։ Իսկ գիտեք ինչի չկա, որովհետև 15 թվականին, 1921 թվականին, 1005 թվականին, 1897 թվականին, 1988 թվականի սկզբին, 86-ից 88 թվական հայտնվում էին Նիկոլ Փաշինյաններ, որոնք ասում էին՝ ախպեր, մի դիմադրի, մի դիմադրի, կողքի գյուղը կմորթեն ջանդամ, մեր գյուղ չեն մտնի։ Հիմա այդ դա են մեզ ասում։ Դա է, դուք չեք հասկանում ինչ ժողովուրդ չկա անդիմություն, իշխանություն, կռիվ հիմա։ Չկա։ Ուղղակի չկա։ Սուտ ա, ով ինչ ուզում ասի, չկա, կռիվը հետևյալն ա։ Ապրելու ենք լավագույն չակերտներում դեպքում մենք տարատեսակ Լոսերում, Մոսկվաներում, չգիտեմ, Փարիզներում, Բուենոս Այրեսներում, Արարատն էլ մխենք պատին ու տենց տարին երկու անգամ կենաց բարձրացնենք, էդի լավագույն դեպքում։ Թե մենք ի վերջո կհասկանանք, որ մեզ դրել են ոչխարի տեղ, էլ ոնց բացատրենք։ Ոչ, ատո ոչխարի իրանք են։ Ոչխարի տեղ դնում են, ասում են, գիտեք ինչ կա, ոչխար լինելը, լափելը, չունենալ ընդհանրապես ոչ մի բարոյա հոգեբանական հենք։ Էդի միակ տարբերակն է, որ մարդ լինի երջանիկ։ Ու մի բան էլ ասեմ, զգում եմ հարց եք ուզում տաք։ Ժողովուրդ, սրանք որ ասում են ազատություն, հիմնական ազատ չէ, ասում են ազատություն, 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 ազատությունը իրականում լինում է երկու տարբերակի։ Մեկը գոտկատեղից վերև, մեկը գոտկատեղից ներքև։ Սրանք գոտկատեղից ներքև են, բայց գոտկատեղից ներքև ազատություն ջատագով մարդը տարբերակ չունի, ինքը կոտորվում է, որովհետև ստիմուլ չունի դիմադրի գոնե։ Մեզ չեն ասում է կռիվ, մեզ ասում են մի դիմադրի, այդ պարագայում քեզ չեն սպանի, այդ են ձեզ ասում։ Պարոն Աբովյան, Կներեք։ Չէ, ներելու բան չկա, ուղղակի տեսեք, հիմա դուք ներկայացրեցիք ռեալ իրավիճակը, ինչ կա, բայց իշխանությունը ժողովրդին հրամցնում է հետևյալ տեսանկյունը, որ նախ խաղաղություն է, ասենք, ինչի եք այդքան խառնվել իրար, խաղաղությունն է, խաղաղությունն էլ երաշխավորում է անվտանգությունը, ես այտենց մարազմատիկ միտք առաջին Նիկոլից լսեցի, եւ երկրորդ դա չի ներկայացնում որպես պրո-թուրքականություն, սա ներկայացնում է որպես պրո-արևմտամետություն։ Տեսեք։ Իրենք Թուրքիայի մի կողմ են դրել, չնայած անընդհատ ընկնում են Թուրքիայի գիրկը։ Ժողովուրդը ասում են՝ Թուրքիա, բա մոռացեք, մենք գնում ենք դեպի պայծառ արևմուտք։ Այն մյուսներն էլ ուզում են այդ խաղաղությունը ձախողեն, բերում են դուք ուզում պատերազմ։ եք, ընդդիմությունն էլ ուզում է գնալ դեպի Ռուսաստան, Տեսեք, ցուրտ Գուբերնիա։ Գուբերնիա։ Տեսեք, ամենամեծ սրանց սխալմունքը իշխանությունների նա է, որ իրենք մարդկանց համարում են անմեղսունակ։ Իրականում իրանք համոզված են, որ մարդիկ կառավարվող զանգված են։ Ժողովուրդ, ձեզ, ինձ, մեզ բոլորիս համարում են անասուն, ես լուրջ եմ ասում։ Իրանք համոզված են դրանում։ Ինչի համար։ Խաղաղությունը ի՞նչ է։ Եթե ինչ որ մեկը ասում է, որ խաղաղությունը դա, որ սահմանին չեն կրակում, դա հավասարազոր է նրան, որ մեկը ասի, օրինակ, առողջությունը նա է, երբ որ մարդ, չգիտեմ, օրինակ, լավ կոշիկներ է հագնում, այսինքն հիմարություն է դա։ Այդ սահմանին չկրակելու պատասխանը շատ պարզ է, իսկ ինչի համար են կրակում թուրքերը սահմանին։ Եկեք մի հատ էսի հասկանանք։ Կրակում են, որ ինչ-որ բան ստանային, չէ՞։ Հիմա քանզի սրանք ինչ կա, չկա, տալիս են, էլ կրակելու իմաստ չկա, իսկ Կրակ տալիս են, են որ ինչ ստանան։ մեր բոլորիս երեխեքի կյանքերը։ Սա մեկ, չկա խաղաղություն։ Խաղաղությունը չի կարող լինել մի պայմաններում, երբ որ կոնտրագենտը խաղաղության, այսինքն Ադրբեջանը, չէ՞, քեզ մշտապես սպառնում է ոչնչացումով, եթե դու չհամաձայնվես ինքնաոչնչացման։ Այսինքն ինքը ինչ է ասում։ Ասում է պետք է գան արևմտյանը, իբր արևմտյանը, Ադրբեջան, ադրբեջանցիներ, թե չէ չի լինի խաղաղություն։ Սա Ալիևն է։ Կամ ասում են արևմտյան ինչ-որ աննասուն, հա, տենց ապուշ ինչ-որ բան են մտածել, բայց այդ ապուշ ու աննասուն մտածածը հիմա միս ու արյուն ա ստանում Նիկոլ Փաշինյանի եւ իր վարչակազմի ձեռքերով։ Սա երկրորդ մաս, այսինքն դա խաղաղություն չի։ Հիմա անցնենք դեպի Եվրոպա։ Ուրեմն տեսեք, եկեք դուրս գանք ռուսամետություն, եվրոպամետություն, ինչամետություն։ Հասկանանք հետաքրքրությունները տարածաշրջանում հիմնական աշխարհաքաղաքական խաղացողների։ Ինչ ա ուզում Եվրոպան։ Եվրոպան ուզում է, քանզի ինքը կոնֆլիկտի մեջ է Ռուսաստանի հետ, այսինքն եվրասիական վեկտորի հետ, ինքը երկու բան ա ուզում։ Ուզում է դիվերսիֆիկացված էներգակիրների ուղիներ, որը դուրս կլինի Իրանի եւ Ռուսաստանի վերահսկողությունից, սա մեկ, եւ երկրորդը ուզում է ձևավորի մասշտաբային հակառուսական ճակատ։ Երկու պարագայում էլ մենք մսացու ենք։ Ընդ որում, մի գաղտնիք էլ բացեմ, Եվրոպան խորապես թքած ունի Հայաստանի տեղը ինչ կլինի։ Կլինի Արևմտյան Ադրբեջան, չգիտեմ, Հյուսիսային Տիմոր, կլինի Հավայան կղզիներ, իրանց մեկ է։ Քաղաքականությունը ցինիկ բան է եւ եվրոպացին ասում է, եթե դու, այ հիմա ով ինձ նայում ես, չես պայքարում քո հայրենիքի համար, ինքը քո հայրենիքը խժռելու է։ Սա ցինիզմ է, բայց այդ ցինիզմը ինքը աշխարհաքաղաքական գործընթացների ներքո է։ Ձեզ թվում է, օրինակ, նույն Թրամփը չգիտի, որ TRIPP-ը դա ըստ էության Հայաստանի Հանրապետության հարավի անեքսիա է հակաիրանական պլացդարմ Բայց եթե դու ձևավորելու տվել համար։ ես, ինքը ինչ պրոբլեմ ունի։ Բա էդ է։ Եվ ամենակարևորը, Ուրսուլա ֆոն դեր Լայեն, Եվրոպական Միության հանձնաժողովի գլխավոր հանձնակատար, հայտարարում է, որ Ադրբեջանը իրենց ռազմավարական գործընկերն է եւ այս պարագայում միգուցե ես եմ սխալվում, միգուցե դուք ավելի լավ տեղյակ լինեք։ Քանի անգամ եք լսել, օրինակ, նույն Եվրոպայի կողմից Արևմտյան Ադրբեջան կամ ադրբեջանցիների բնակեցման թեմայի շուրջ ինչ որ մի բան, ինչ որ բան Այսինքն լսել եք։ դատապարտող, թե գովաբանող։ Չէ, դատապարտող, դեսի ուղիղ անեքսիայի խնդիր է։ Հա։ Լսել եք Չէ, ինչ որ, իհարկե չեք չէ։ լսել։ Բայց այդ ինչի՞ չեք լսել, հետաքրքիր է։ Կարող է ձեզանից գաղտնի են պահում։ Չէ, չեն որովհետև ասել, իրենք որ այդպես խնդիր չունեն։ Այո, Ասենք հիմա անցնում ենք կապրի ռուսների։ Արևմտյան ադրբեջանցի, թե հայ, թե ռուս, Հիմա անցնում ենք չէ, ռուս չի ռուսների։ կարող ապրել։ Ուրեմն մենք պետք է հասկանանք, ցինիկ բան եմ ասում, բայց սա պետք է լինի ուղղակի մեզ համար ուղենիշ։ Ումա ֆիզիկապես ձեռնտու ստեղ լինի Հայաստանի Հանրապետություն, որը ի զորու կլինի ինքն իրան կառավարի, լինի ինքնիշխան ու դեր խաղա որպես տարածաշրջանային խաղացող ու լինի պետություն։ Ումա ձեռնտու։ Հիմա եթե ասենք ռուսներին, կասեն ռուսի Ռուսի ստրուկ։ ստրուկ ենք։ Ռուսներին, իրանցիներին, չինացիներին։ Գիտեք ինչի համար։ Շատ պարզ է, որովհետև քանի կա Հայաստանի Հանրապետությունը եւ հայերի ազդեցությունը աճում է տարածաշրջանում, նվազում է իրենց համար վտանգավոր թուրքական եւ նեո, սենց ասենք, անգլոսաքսոնական ազդեցությունը Չինաստանի, Իրանի եւ Ռուսաստանի վրա։ Մենք հո ապուշ չենք, որ հրաժարվում ենք սա հասկանալ, անենց չի ռուսը աչքերը չռած մեզ սիրում է մենակ նրա համար, որ մենք կանք։ Ոչ։ Իրանց վերաբերմունքը դեպի մեզ ռացիոնալ է։ Այո, իրանք լիքը սխալներ են արել։ Լիքը սխալներ։ Բայց մենք այդ սխալները այդ փորձելու տեղը գնալ, հասկանալ, խոսալ, դե լավ, ավելի եմ բացում, մինչև 2017 թվական դիվանագիտական ծառայության էի։ Դիվանագիտական ծառայությունը ենթադրում է որոշակի աշխատանք կառավարությունների հետ, որտեղ դու հավատարմագրված ես։ 18 թվականից Հայաստանը բոլոր իր լծակները, բոլոր Ռուսաստան, Ուկրաինա, չգիտեմ, Բելառուս, Ղազախստան, եւ չնայած Ղազախստանը ավելի, հա, նու ինքը մեր հետաքրքրության գոտու մեջ այդքան շատ արտացոլված չէր, շատ եմ սիրում էլի ղազախներին ես իրականում։ Դրա համար էլի սենց Ղազախստան որ տալիս եմ, ժպտում եմ, բայց այնուամենայնիվ մենք հանձնում ենք բոլոր մեր պոզիցիաները։ Ես ականատես եմ եղել, 3 ամիս հետո բոլոր պոզիցիաներին եկան կանգնեցին թուրքերը։ Պոզիցիա հանձնել ինչ է նշանակում, պարոն։ Դու ունես, օրինակ, քեզ սիմպաթիա որպես մարդ, հա, արտացոլող մարդկանց։ պաշտոնյաներ, չէ՞, մա դու իրանք ոչ թե գործակալներ են ազդեցության ինչ որ գոտ, իրանք ախպեր, հիմա մեկի մերը հայ է, դերոխի ես լեզուս քաշում, մեկի ինգերն ա մոտիկ հայ, մեկը խոսքի երկու անգամ եկել է Երևան, դուր է եկել է, մեկը գժվում է Արցախի համար, մեկը պատմաբան է, հասկանում է, որ Հայաստանի եւ հայ ժողովրդի ամուր, պինդ, ուժեղ, հարուստ լինելը ձեռնտու է։ Այդ մարդկանց հետ պետք է աշխատես, չէ՞։ Այո։ Սաղ հանձնում ենք։ Սաղ իշկա չկա հանձնում ենք։ Ձեզ թվում է, որ օրինակ տարբեր երկրներում Յան ազգանունով մարդիկ երբ որ տարբեր պաշտոններ են զբաղեցնում, միայն Ռուսաստանը չէ, Միացյալ Նահանգներ, եւ այդտան հենց անենց է, հա։ Մենք անենց տաղանդավոր ազգ ենք, որ բացի մեզանից էլ մարդ չկա։ Հա, էդ ենք մենք մտածում։ Չէ, ժողովուրդ, դա հետևողական աշխատանք է, ոնց բացը, մենակ էշին են արա ուղիղ խոսք ասում։ Չենք հասկանում ինչ եմ ես ուզում ասեմ։ Ու այդ ամեն ինչ մենք հանձնում ենք, պարզա գալիս է տեղը թուրքը։ Ռուսաստան, խառը վիճակ, բան, ուկրաինական քեյս եւ այլն, եւ այլն, մենք դուրս ենք գալի պերիֆերիա։ Պերիֆերիա դուրս գալուց հետո միանգամից ակտիվանում են ադրբեջանցիները։ Միանգամից իրանք նույնիսկ կարողացան, արա աբսուրդ է, նույնիսկ իրանական ճակատում, գիտես չէ՞ խնդիրը, որ ադրբեջանցին չի չեզոքացրել մեր ազդեցությունը։ Մենք ենք դուրս եկե, արա։ Դրա համար էլ 20 թվականին խոսում էին ուժեղ հզոր ադրբեջանական լոբի ունենալու մասին Ռուսաստանում։ Դեր ջան, ցավը տանան։ Մարդիկ, ովքեր լոբիստական գործունեություն էին կատարում Ֆրանսիայում, Միացյալ Նահանգներում, Ռուսաստանում, իրանց արգելված է մուտքը Հայաստան, ժողովուրդ, հասկանում եք ինչ եմ ասում, արա։ Ինչի համար, հարց տանք, ինչի համար։ Ու ուղղակի մարդու գժ, ես ասեմ քեզ ավելին, քանի ես հիշում եմ, ներողություն, էլի մի հատ փաստաթուղթ եմ ուզում ընթերցեմ, էլի, ժողովուրդ ջան, ուրեմն սրանք այնքան անմեղսունակ են, որ օրինակ, ինչ էր ասում էդի, լրտեսներ են, ովքեր խոսում են Արևմտյան Ադրբեջանում։ Ես դա էի հենց ուզում հարցնել, այս լրտեսացավը, որ ինքը կպել է, Գագիկ Ծառուկյանն է ասում լրտես, Անդրանիկ Թևանյանն է կալանավորել այդ խայտառակ հոդվածով, այդ լրտեսացավը ինչով է պայմանավորված ու ինչ նպատակ է հետապնդում։ Ռուսերեն ասեմ, մի քիչ ինֆարկտ ստանամ, на вори шапка горит։ Գողը առաջին, ես չեմ մեղադրում, ես չունեմ փաստագրական փաստ, բայց ինչ շատ հետաքրքիր է։ Ախպեր, լրտեսը այն մարդն է, ով գործունեություն է ծավալում այլ պետության օգտին, հա, քու պետության դեմ կամ շահի հաշվին։ Հիմա ո՞վ է Հայաստանում, Հայաստանի Հանրապետության հայ ժողովրդի շահի դեմ աշխատում։ Եթե շահը կերն է, էդի պետություն չի, էդի ախոռ է։ Չէ, իրանք աշխատում են շահի Ասեմ ավելին։ Ուրեմն սրանք ասում են, չէ, ով ասում է 300,000 ադրբեջանցի է, դրանք բան են։ Լրտես են։ Լրտես են։ Իրանք օրակարգ են բերում։ Ադրբեջանական նարատիվն են։ Ադրբեջանական նարատիվ են առաջ տանում, էս են անում, ասում են կայ ընկեր։ Ասում են, ինչի մեջ չեք լսում, լսում եք Ալիևին։ Շատ պարզ պատճառով, որ Ալիևը ինչ ասել է, դուք արել եք։ Մեզ խաբելով կամ փաթեթավորելով, ասել է Զանգեզուրի միջանցք, գնացել է սիրուն թրիփ են տենց ուպակովկա արել, բերել են մեր աշտն են կոխում։ Ու հպարտանում են, սրանք ունիկալ դեմքեր են, ունիկալ ուղղակի։ Սկզբից ասում էր սահմանադրությունը, չէ, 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 չենք փոխելու Ադրբեջանի պահանջով, հիմա փաստացի փոխում է։ Տես, Հերիկ Մերժյան ինչ է ստացվում։ Հիշեցինք, չէ՞, ուրեմն ֆիքսում ենք, իշխանությունը ասում է, որ այն մարդիկ, ովքեր խոսում են կամ, հա, բարձրաձայնում են Արևմտյան Ադրբեջանի լրտես, դավաճան, դավաճան եւ այլն եւ այլն, եւ առհասարակ այդ թեման փակվել է ու պետքա նստեն այդ մարդիկ օգոստոսի 8-ից հետո եւ այլն, եւ պետքա նստեն, բան, սենց բաներ են խոսում։ Հիմա եկեք հասկանանք ով պետք է նստի։ Հայաստանի Հանրապետությունում գործում է արտաքին հետախուզության ծառայություն, պաշտոնական կառույց, որը զբաղված է արտաքին հետախուզությամբ։ Արտաքին հետախուզության ծառայությունը տարվա վերջին հրապարակել է զեկույց հիմնական վտանգների եւ տարածաշրջանային զարգացումների մասին։ Արման Աբովյանը չի ասում։ Ու Նիկոլի ստեղծած կառույցն է, Նիկոլի նշանակած Իհարկե, իրա նշանակած բան, հա, մեկ էլ սրիկա են ասում, չէ՞, այդ մարդկանց։ Հիմա կհասկանանք սրիկան ով է։ Դե ասում է սրիկայություն է, եթե դուք այդ թեման խոսում եք։ Կարդում եմ, հա, կոչ եմ անում, հարգելի դիտորդներ, հարգելի հեռուստադիտողներ, անպայման մտնել, ես հիմա ինչ ասում եմ, անպայման ստուգել, քանի չեն հեռացրել։ Պաշտոնական կայքում տեղադրված Հայաստանի Հանրապետության արտաքին հետախուզության տվյալներն։ Բայց սկրինը ամեն դեպքում անենք, էլի։ Արածա։ Սրա սատանի մայլ ենք անդրբազություն չեն կանի, սրանք դե կարա ջնջեն ասեն։ Հա, միանշանակ։ Ուրեմն լսեք։ Հայաստանի Հանրապետության արտաքին հետախուզության ծառայության համապարփակ վերլուծությունը ցույց է տալիս, որ երկարաժամկետ հեռանկարում խաղաղության կառուցման վրա էականորեն բացասաբար ազդող և ռիսկային գործոն են, ուշադրություն, Ադրբեջանի կողմից պետական մակարդակով առաջ տարվող այսպես կոչված Արևմտյան Ադրբեջան և արևմտյան ադրբեջանցիների վերադարձի խոսույթները և դրանց ուղեկցող ուշադրություն գործողությունները։ Կարդում ենք հետո։ Հայաստանի Հանրապետության արտաքին հետախուզության ծառայության ունեցած տվյալները վկայում են, որ Ադրբեջանը Վաշինգտոնյան հռչակագրից հետո, այսինքն օգոստոսի 8-ից հետո, իրանք ասում են մենք փակել ենք թեման, ոչ միայն չի նվազեցրել, այլև էականորեն ակտիվացրել է այդ քարոզչությունը, ինչը զգալի ռիսկեր է ստեղծում տարածաշրջանային կայունության, անվտանգության և երկարաժամկետ խաղաղության ձևավորման համար։ Հիմա ով է սրիկան։ Հասկացա, սուտ խոսողը գիտեք ինչն են ասում, այնտեղ 300 ադրբեջանցի նշած չէր, երևի դրա համար։ Էդ էլ ասենք։ Հա, то есть կարող է լինի 264 000, 300 000 չլինի։ Ժողովուրդ ջան, սա ընթերցեցի պաշտոնական փաստաթուղթ։ Հիմա ով է սրիկան, ով է լրտեսը, ով է Հայաստանի Հանրապետության դեմ աշխատում, երբ որ առավոտից երեկո ձեզ համոզում են, որ Հայաստանի Հանրապետության արտաքին հետախուզության ծառայությունը պարզվում է ադրբեջանական նարատիվներ ա բերել։ Արա դուք քո անուն նորմալ չեք։ Դուք հասկանում եք ինչ եք խոսում։ Դե ճիշտ են ասում, ով հրապարակում է ադրբեջանական լրտես է, չէ, հասկացա, չէ դե, չէ, ես հասկանում եմ, որ տես թուղթ են հրապարակին, ասում հրապարակողն էլ ադրբեջանական շատ դժվար է մեղադրել սիմպաթիաներին այս իշխանության։ Բայց լավին լավ պետք է ասես, վատին վատ պետք է ասես։ Հիմա կարող է արտաքին, գիտես ինձ ինչն է այս ամենի մեջ իրականում վախեցնում։ Չնայած վախը ինձ չի կառավարում, բայց ես մարդ եմ, ես էլ եմ վախենում։ Ինձ վախեցնում է, գիտես ինչը, որ արտաքին հետախուզության ծառայության պետը շատ խելացի աղջիկ է, ու ծերից ծեր նվիրված է Փաշինյանին, ծերից ծեր։ Ու նորմ հիմա տենց է, տենց է ինքը։ Դե կարելի է մարդը, բայց այդքանից հետո որ ինքը սա հրապարակում է, ուրեմն ինչ վիճակ է, դու պատկերացնում ես վտանգի խորությունը, ինքը հասկանում է, վաղ իրան հարց են տալու։ Ասել են ընկեր, դու արտաքին հետախուզության պետ էիր։ Սենց պրոբլեմ կար, բախի ձեն չանի։ Եվ դրա հետ մեկտեղ թող սենց էլ հնչի, ես միգուցե ռոմանտիկ եմ, բայց կարծում եմ, որ Փաշինյանի թիմի մեջ, այդ չի վերաբերում ինձ արտաքին այդ հետախուզության պետին, բան, հա, անուններ չեմ տալի, չեմ կարող ենթադրեմ։ Կան մարդիկ, ովքեր նուստեյության պատանդի վիճակում են։ Ինձ թվում է շատերը։ Չէ, դու հասկանում ես ես ինչ եմ ասում։ Ու իրանք էլ հունիսի 7-ին գնալու են ու քվեարկեն համար 7-ին, ես վստահ եմ։ Այդ թվում նաև ԱԱՑ աշխատողները, որ եկել էին Մայր Հայաստանի գրասենյակ։ Գիտես ժամը 7-ին առավոտյան։ Գիտես ինչն է բան անում։ Շատ ճիշտ բան ասացիր։ Ժողովուրդ։ Սենց մի բան ասեմ։ Ուղիղ։ Հարգելի պետական համակարգի ծառայողներ, ոստիկաններ, ուսուցիչներ, զինվորականներ, պետական, հա, մարմինների, նախարարությունների աշխատողներ եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Ես գիտեմ ձեզ հիմա ինչքան դժվար է, որովհետեւ ձեր մեջ կռիվ է գնում, ամեն մեկի մեջ, հա, ինչը պահպանի, աշխատանքը, տունը, բոլորս էլ ունենք այդ պրոբլեմները, ձեզ թվում է ես էլ եմ վարկերի տակ ճռում եմ առավոտից իրիկուն։ Հա, բայց մի վիճեք հետները, դուք չեք խաբում իրանց, դուք պարզապես գործում եք որպես, չգիտեմ, պարտիզան, հա, որովհետև մենք ըստ էության կոլաբորացիոնիստական, հա, այդպես կառավարման ներքո ենք, ինչ ասում են, համաձայնում եք, ցուցակներ են ինչ որ կազմում, բան չէ, եթե կա այդ համակարգը, չգիտեմ։ Հավաքներին են Դժվար չէ տանում։ լինի։ Այո, բան, գնացեք հավաքների եւ այլն, այդ ամեն ինչ։ Թող այդ ձեր մեջի պայքարը, դուք երկընտրանքի առջև չեք, դուք արդեն որոշել եք ամեն ինչ, ես գիտեմ։ Ինչ եք անում դուք։ Ամսի 7-ին գնում եք քվեախցիկ եք մտնում եւ քվեարկում եք համար 7-ին։ Այնտեղ չկա դրած կամերա։ Ով ինչ սուտ ասի, ոնց ասի, ինչ գլուխ ուզում ա ցավցնի, բա հնարավոր չի վերահսկել, հիշեք։ Որ քվեաթերթիկը վերցրեցիք, համաձայն ձեր վերցրած քվեաթերթիկի լինելու է ձեր բալի, իմ երեխեքի, մեր բոլորիս երեխեքի կյանքի հարցն է։ Սա վախեցնել չի, բան չի, գլուխները պատով են տվել, ով կարծում է, որ մեզ կարան, խոսքը հայերի մասին է, հա, ոչ թե պասպորտովյան ազգանուն կրողների։ Գնացեք, գնացեք եւ դուք ձեր ոչ թե ընտրություն արեք, ես անպա գորգոր խոսքեր չի։ Գնացեք ու որոշեք։ Որոշեք դուք Եռաբլուրում զոհված մայրերին ծեծողների շարքում եք, թե որովհետև չի ստացվի խուսափել ներքուստ։ Ինձ կարաք խաբեք, բոլորին իրանց բան, հա, կապ չունի, բայց դուք ինքներդ ձեզ չեք խաբի։ Ախպեր, ծախսեք 15-ից 20 րոպե օրվա ընթացքում, գնացեք։ Ու դուք ձեզ համար ներքուստ պարզապես որոշեք։ Դուք ում կողմից եք, այն մարդկանց, ովքեր լավն են, վատն են, նախկին են, նախկին չեն, հին են, հարուստ են, հարուստ չեն, թե մարդկանց, ովքեր իրանց հերթ չտալով Ալիևին ու Էրդողանին շնորհակալություն են հայտնում մեր երեխեքին կոտորելու համար։ Շնորհակալություն այս Մենք էլ մեր նոտայի մեր վրա էլ, հերթին հա, ավելացնենք մեր կարգախոսը՝ միացիր, որ փոխենք փոխենք ու նաև ազատություն նաև բոլոր իմիջիայլոց, քաղբանտարկյալներին։ այո, բոլոր քաղբանտարկյալներին, ազատություն քաղբանտարկյալ Անդրանիկ Թևանյանին, ու այդ կարգախոսը՝ միացիր, որ փոխենք, այդ գաղափարի հիմնական հեղինակը, ջատագովը եւ տարածողը հենց Անդրանիկ Թևանյանն էր, ու մի փոքր ֆիլմով էլ հենց միացիր, որ փոխենք վերտառությամբ ավարտենք մեր պոդկաստը։ Շնորհակալություն, պարոն Աբովյան։ Երեխեք, բայց Շատ գիտեք մի բան հետաքրքիր ասեմ, զրույցի համար։ առհասարակ ոնց է պոդկաստները պրծնում, չէ՞, շնորհակալություն, կհանդիպենք հաջորդ անգամ, բան չես ասում։ Կհանդիպենք ամսի 7-ին, համար 7-ին։ Ժողովուրդ, Այդպես լավ է։ չեմ ուզում ֆորմատը ջարդեմ, չեմ ուզում շատ, Արեգնազն էլ, Դերենիկն էլ շատ գերպրոֆեսիոնալ մարդիկ են, ես երկուսին էլ շատ շուտվանից ճանաչում եմ, սիրում եմ, հարգում եմ, բայց Փոխադարձ։ Ժողովուրդ, վերջի խոսքը, հա, այսօր պոդկաստի ընթացքում։ Արա դիրխոր չընկնեք, պատրաստվեք լավ փոփոխությունների, ձեզ բան եմ ասում, դե ինչ որ դումկեքի մեջ մի ընկեք, մխելու ենք։ Միացեք, որ փոխենք ամեն դեպքում, վերջի խոսքը մերը լինի, հա։ Հա, դե։ Միացեք, որ փոխենք։ Միացիր։ Միացիր։ Մենք ձեզ հետ ենք։ Բոլոր իշխանությունը պատերազմ ու կորուստներ բերող է։ Ադրբեջանական օրակարգը օրվա իշխող ռեժիմն է առաջարկում։ Այս իշխանությունները թշնամացրել են, պառակտել են, բաժանել են, մենք համախմբելու ենք, միավորելու ենք, հզորացնելու ենք։ Բոլորիս պարտքն է վերջ տալ պատմության այս ամոթալի ընթացքին։ Մեր գործերին Աստված Շնորհակալություն։ Մենք ձեզ հետ ենք։ Ով որ չի ափսոսում Արցախի կորստի համար, այնի սիրտ, հոգի ու միտք չունի ու հայ չի։ Մեր Ղարաբաղի տատի պապին եղանք, էլի։ Ունենալու ենք անվտանգ երկիր, թե արժանանալու ենք Արցախի ճակատագրին։ Ողջունում ենք ժողովուրդ ջան, բարև ձեզ։ Մենք միասնաբար պետք է մերժենք Ալիևի թեկնածու Նիկոլ Փաշինյանին։ Միացիր! Միացիր! Ծանուցագիրը ներկայացնում։ Նիկոլ Փաշինյան, դու իմ կլիենտն ես, ուրեմն դու ես ներկայացրել եմ, թե ինչ պետական դավաճանությամբ ես զբաղվել, եւ ես դա քեզ չեմ ներելու, այս ինչ որ դու անում ես եւ այն պիտակավորումը, որ կպցնում ես, դա քեզ չի ներվելու, որովհետեւ մեղադրել ինձ նման հանցագործության մեջ, դա չի ստացվելու քո մոտ, բայց մենք քեզ շատ առարկայական մեղադրանքներ ներկայացնելու ենք։